մեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը այցելել է Արցախի հարավային սահմանամերձ շրջաններ։ Մագի մեջ Արևմտյան Հայաստանի ներկայացուցիչ Լիգին Լիդիա Մարգոսյանի հարցազրույցը։ Արայք Հարությունյանը հանդիպել է աշխարհազորայիններու հրամանատարներու հետ։ Եվրախորհրդարանը հավանություն տվեց Թուրքիո կառավարության ֆինանսավորման դադարեցման մասին առաջարկին։ Թուրքը վերջին գործողությունները ագրեսիվ են Մայք Բոմբեյո։ Արցախի մեջ Անկարան ու Բաքուն ցեղասպանություն գործերեն։ Առաջարկվել է ստեղծել միջազգային տրիբունալ։ Արևմտյան Հայաստանի դեսարժան վայրերը՝ Սեփաստիայի խորհրդավոր հևյուկ ամրոցը։ Նախագահ Արմեն Աբրահամյանը Արցախից ժամանակ այցելեց նաև հարավային պաշտպանական շրջաններ, զրուցեց սպաներու և զինվորներու հետ, այցելեց Զորամաս, ուր 400 զինվորներ են ողջ մնացած էին 60 զինվոր, ովքեր պատմեցին, թե ինչ պաշտպանական մարդեր մղեր են, ինչպես աբաստաներ են անդարներու և լեռներու մեջ ու հաջողվեր են փրկվիլ։ Չնայած մեծ կորուստներուն անոնց մարդական ոգին բարձր էր, նույնիսկ այն ժամանակ, երբ պետք է լքեն թիրքերը խաղաղապահ կազմին, գհերաժարվին իջնել թիրքերեն և պատրաստակամ են շարունակելու գրիվը։ Ըստ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանին, դղաները այս 3 ամսվա ընթացքին դեսան դժվարություններ, որոնք ավելի զորացուցին իրենց, իսկ այժմ առավել անհրաժեշտ է հոգեբես աջակցել և անոնց կողքինը լալ, հատկապես կարևորելով 90-ականներու ազատամարտիկներու թերը այս հարցով, իրենց հետ հանդիպելով զրույցելով պետք է քաջալերենք իրենց։ Մեր եթերին մագի մեջ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Լիդիա Մարգոսյանը խոսեցավ հայկական հարցեն, հայտնեց Արևմտյան Հայաստանի Հանրապետության թիրքորոշում Արցախյան խնդիրի վերաբերյալ։ Ներկայացուց այս ագրեսիվ պատերազմի ղարկավորման իր դեսլականը և նշեց, որ պայքարը կշարունակվի և հայերը պետք է դեր կանգնեն իրենց իրավունքներուն, պետք է կորձեն միջազգային օրենքները, քանի որ հայը կհարկե միջազգային իրավունքը ու գրեթե միշտ անարդար վիճակի կհայտնվի։ Հարցազրույցը կարող եք դիտել մեր YouTube անալիքով։ Արցախի Հանրապետության նախագահ Արայք Հարությունյանը հանդիպել է աշխարհազորայիններու հրամանատարներու հետ և քննարկել է Շուշին հանձնելու պատճառները։ Արցախի նախագահը ներկայացուցել է պատերազմի պատճառով ստեղծված իրավիճակը, փանագի առջև եղած խնդիրները, ինչու զինաթաթարը գնքվեցավ այս պայմաններով։ Մասնակիցները միակարծիք են, որ իրենց գրիվը ավարտված չէ։ Ժամ առաջ պետք է հետևություններ կատարել ստեղծված իրավիճակին և պետք է աշխատել հզոր փանակ կառուցելու ուղղությամբ։ Բոլորը գադարելիք ունին հետագա պատերազմներուն հաղթական մասնակցություն ունենալու գործով։ Նիստին բազմաթիվ հրամանատարներու հետ միասին կմասնակցեր նաև Սուրեն Շահումյանը։ Եվրոխորհրդարանը հավանություն տվեց Թուրքիայի կառավարության ֆինանսավորման դադարեցման մասին, հույն Եվրոպատգամավոր Նիկոս Անդրոլագիս առաջարկին կհայտնի Greek Reporter-ը։ «Մենք կդադարեցնենք Թուրքիայի, Ադրբեջանի և Բելարուսի կառավարություններու ֆինանսավորումը, որովհետև Եվրոպական ֆինանսավորումը ստանալու համար անհրաժեշտ պայմանն է մարդու իրավունքներու պահպանումը, օրենքի և միջազգային իրավունքի քերակայությունը», ասաց Անդրոլագիսը խորհրդարանի մեջ ելույթի ժամանակ։ Անդրոլագիսը, ով 2021 թվականի բյուջեի քիծով Արդասահմանյան կորձերու կոմիտեի զեկուցողն է, առաջարկել է եվրոպական միջոցները հատկացնել Թուրքիայի հասարակական գազմագերպություններուն, երկրի իրավապաշտպաններուն, այլ ոչ թե Թուրքիայի կառավարությանը։ 2014-2018 թվականներուն Թուրքիան ընդհանուր ստացել է մոտ 3.6 միլիարդ յուրո։ Անդրոլագիսի խոսքով Եվրամիության միջոցները սահմանափակվել են 2020 թվականին 160 միլիոն յուրոյով, այս գումարը նախատեսված էր նաև 2021 թվականի համար։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղար Մայք Բոմբեյոն հայտարարած է, որ Ամերիկա Միացյալ Նահանգները և Եվրոպան պետք է համատեղ աշխատին մերձավոր արևելքի մեջ Թուրքիայի վերջին ամիսներու գործողություններուն արձագանքելու համար։ Արմեն Պրեսի փոխանցմամբ, ինչպես կհաղորդեր Reuters-ը, Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարը այս մասին ասաց Le Figaro-ին տված հարցազրույցի ժամանակ։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը ու ես համաձայն ենք, որ Թուրքիայի վերջին գործողությունները շատ ագրեսիվ եղած են, ասաց Բոմբեյոն, հղում կատարելով Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցով Թուրքիո կողմի Ադրբեջանին ցուցաբերած աջակցությունը, ինչպես նաև Լիբիայի մեջ և միջերկրական Զովյան հարցով այդ երկրի գործողություններուն։ Եվրոպան և Ամերիկա Միացյալ Նահանգները պետք է միասին աշխատին, որպեսզի Էրդողանին համոզեն, որ այդպիսի գործողությունները չեն փխիրանոր ժողովրդի շահերեն, ասաց Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարը։ Ամերիկա Միացյալ Նահանգներու պետքարտուղարը նաև հավելել է, որ Թուրքիո կողմը ռազմական ներուժի օգտագործման աշխուժությունը մտահոգություն գարաչացն է։ Եվրախորհրդարանի պատգամավոր Իվան Թավիթը կհաստատե, որ ադրբեջանական ու թուրքական փանակները Լեռնային Ղարաբաղի մեջ ցեղասպանություն կատարած են և կներկայացնի ապացույցներ։ Հայաստանի նկատմամբ ձևավորվել է յուրօրինակ մահմեդական դաշինք, Ռուսաստանը դադարեցուցել է պատերազմը չգրվելով անոր մասնակիցներուն ոչ մեկի հետ։
Ցեղասպանությունը գադարված է, ես տեսանույթներ տեսած եմ, որը նկարահաներ են իրենք ադրբեջանցի զինվորները, որտեղ սպաններ են խաղաղ բնակիչներուն, քերիներուն։ Ադրբեջանցիները նաև ոչնչացուցել են քաղաքացիական ենթակառուցվածքները, իսկ այդ ռազմական հանցագործություն է, քանզի պատերազմ կարելի է վարել միայն հակառակորդի զինված ուժերու նկատմամբ։ Չեխական պարլամենտի լիստի թղթակիցի Զուզաննա Գոլովային դված հարցազրույցի ժամանակ Արցախի եւ Ադրբեջանի միջև վերջինիս կողմից հանցազերծված պատերազմը այսպես բնութագրել է եւ խորհրդարանի բաժնամավոր Իվան Թավիթը։ Ան նաև շեշտել է, որ այնտեղ գիրարված զենքերու մեկ մասը արդաթրվել է Չեխիայի մեջ։ Ամբողջականույթը հասանելի է հետևյալ հղումով։ Արևմտյան Հայաստանի Սեփասիա քաղաքի գետրոնեն 30 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Բեշտեփե քյուղի սահմաններուն գտնվող Հևյուկ ամրոցը լուսափանելու կսպասե։ Գենթաթրվի, որ ամրոցը օգտագործել են խեթերը եւ բյուզանդացիները։ Բյուզանդական շրջանին այն օգտագործվել է որպես ջրամբար։ Այս խորհրդավորությունը քաղաքացիներու մոտ հետաքրքրություն առաջացան է, քանցախույզներու կողմի ամրոցի ոչնչացումը դեղապնակներու մոտ մեծ արձագանք առաջացուցած է։ Թեբի ներքևիջնող 350 աստիճան գա, որտեղ գտնվի 4 սենյակ։ Այս վայրի մեկ այլ առանձնահատկությունն այն է, որ մուտքի թուրը երևելի չէ որևէ կողմէ։ Առայժմ հայտնի չէ անցյալին այն օգտագործվել է որպես աբաստարան, թե որպես թիդագետ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Կոմիդաս օրորը ստեղծագործությունը։Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։